բայց Այսինքն ուղղակի անվտանգության աշխատակիցը վերցրեց։ Այո, վերցրեց անվտանգության աշխատակիցը, ով առավոտ տնից դուրս գալու թեժ ցանկություն չուներ հայտնի դառնալու եւ ձեր տեսախցիկների առաջ կանգնելու, մարդուն հանձնարարել են վերցնել, վերցրել է։ Որևէ այստեղ այս մարդը չի մեղավոր։ Մեղավոր են մարդիկ են, որոնք վախենում են նայել անգամ մի 100, մի 80 հոգի ենք այստեղ հավաքվել, վախենում են նայել 80 հոգու աչքերին։ Հայ ժողովրդի ներկայացուցիչ, իր ձայնը բարձրացնող, բողոքող 80 հոգու աչքերին։ Այդ կոչվում են եվրոպական դիվանագետներ այսօրվա։ Բա եթե 80 հոգուց են վախենում, հայ ժողովրդի աչքերին ո՞նց են նայելու, իսկ այդ օրը գալու է, որ նայելու են։ Ոչ մի բան հավերժ չի։ Ոչ իրանք են իրանց եվրոպական բարձրաստիճան պաշտոններում հավերժ, որովհետև եվրոպական հասարակությունները իրենք են դժգոհ իրենց այսօրվա էլիտաներից։ Ոչ էլ Նիկոլն է հավերժ որպես այս օկուպացիոն ռեժիմի, Հայաստանը զավթած օկուպացիոն ռեժիմի պարագլուխ։ Ոչ մի բան հավերժ չի։ Եվ աչքերիս մեջ նայելու ժամանակը գալու է։ Ոչ միայն իմ, նաև սրբազանների, նաև Բակո Սահակյանի, Ռուբեն Վարդանյանի, ճնշված ու ծեծված նստած լրագրողների, բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր իրենց ազատության համար պայքար, եվրոպական արժեքների համար պայքարել են, նստած են ավտորիտար ռեժիմի ճնշման հետևանքով եւ Եվրոպական միության դեսպանատան պահվածքը սա է։ Լավագույն բառը ամենամեղմ որ կարելի է ասել, shame on you։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին եւ լրագրողներին։ Նորից մեր շնորհակալությունը հայտնեմ բոլոր գործընկեր կուսակցություններին, որոնք